Ջրի արտահոսքի հետքերով սովետական շենքը երկրորդ հարկում ենք, ըստ երևույթին երրորդից ունենք, այս պահին առաստաղը այս վիճակում է, այսինքն հոսքեր չեմ դիտարկում, բարձրանանք հասկանանք։ Վերևի հարկի լողախցիկի մեջ դիտարկումները հետևյալն է, այսինքն հանգույցը կասկածելի կա, հեսա փորձենք համոզենք, որ սա է։ Դե ինչ վերևի ուսումնասիրությունները սա ալիքի խիստ անհերմետիկություն, այսինքն ներկերով ստուգած է, այն վերջի անկյունից ուներ մանր հոսք, իսկ այս սալիկը ընդհանուր դատարկ է, այստեղից խոշոր հոսքեր, հա։ Հեսա ներքևը դիմավորենք։ Արտահոսքերը խիստ ստացած է, բայց արդեն սալիկի հերմետիկություն չի միայն, սա ոնց որ կողագիսն է, սա հասկանանք։ Դե ինչ խիստ խցանում ու փախած պրակլատկա, այսինքն ի սկզբանե մոնտաժ անելուց փախել է այս պրակլատկեն, ու այս խցանումն էլ պատճառ է լինում, այսինքն ջուրը լավ չի գնում, մակարդակը բարձրանում է, ստեղից էլ ներհոսում իջնում հարևանի տուն։